Բարևոլորի մի քանի ձեռքի եւ այսօրվա մեր հաղորդումը կլինի Dishonored 2-ի մասին։ Մեկնաբանություն պլյուս, երբեմն այսպիսի հաղորդումներ ես ստեղծում եմ այն խաղերի մասին, որոնք որ ես եմ խաղացել եւ կցանկանամ ձեր հետ կիսվել։ Միանգամից անցնենք Dishonored 2-ին, ինչի մասին իհարկե այսօրվա հաղորդումը։ Առաջինը դուս եկել 2012 թվականին եւ 4 տարի հետո այս տարի դուս եկավ վերջապես 2-րդ մասը, որ ես անչափ սպասում էի։ E3-ի ժամանակ հունիսին դեմոն ցույց տվեցին եւ ես մեծ հաճույքով այն նայեցի եւ իհարկե կցանկանամ նաեւ ձեր հետ կիսվեմ, քանի որ խաղը արդեն հասանելի է PlayStation-ի, Xbox-ի եւ համակարգչի համար։ Ուրեմն առաջնահերթը ինչ որ մենք կանենք, կմտնենք Settings, Controls եւ կնայենք Friction Level։ Սա իհարկե համապատասխան ռուսերեն բառերը կլինի։ Ես ձեզ խորհուրդ կտամ դնել 0-ի վրա ամենացածրի վրա, քանի որ եթե այն չցածրացնեք, շատ տահաճ կլինի control-ը եւ ես ինքս փորձել եմ խաղալ ամենաբարձրով, միջինով եւ այլն, եւ իմ կարծիքով երբ որ դնեք 0 ավելի հարմար կլինի ձեզ աչու ձախ անել էկրանը եւ նայել եւ այլն։ Եթե մտնենք այլ տեղերում, ինչպես տեսնում եք, սուբտիտրները միացած են, մնացած բոլոր սեթինգները տեսնում եք էկրանի վրա եւ շատ ուրախ եմ նաեւ որ լուսավորությունը կարող եք ուղղել, չնայած գրաֆիկական ոչ մի այլ փոփոխություն չեք կարող փոխել, քանի որ սա PlayStation 4-ի վրա է եւ ոչ մի գրաֆիկա չես կարող փոխել։ Մնացած բաներից մենք տեսանք նաեւ որ HUD-ին, այսինքն ինչ որ էկրանի վրա տեսնում եք, դուք կարող եք այն փոխել, անջատել կամ դնել, երբ որ ցանկանաք միանա։ Դե ինչ, եկեք միանգամից անցնենք campaign-ին, այսինքն շարունակենք խաղը։ Ինչպես կտեսնեք, այստեղ կան 3 տեսակի խաղեր, որոնք որ ես խաղում եմ։ Առաջինը բարձր քաոսով, երևակայացա high chaos, այսինքն շատ բարձր քաոսով, շատ եմ սպանել եւ այլն։ Անպայման չես խաղում սպանեք։ Երկրորդը կորվոն է խաղում, ինչպես ես մեկ տղամարդա վերևը, եւ սա ցածր քաոսով է։ Եվ երրորդը եւս բարձր քաոսով է, ճիշտ ասած սա փորձնական իմ խաղն է, որտեղ տարբեր բաներ է փորձում խաղի մեջ, որը որ ասենք չեմ ուզում անեմ հիմնական պատմության մեջ, որպեսզի ասենք այնպես բաներ չլինի, որ դուրս չգա, քանի որ այս խաղի մեջ շատ հեշտ է ինչ-որ բան խառնել։ Միտեղ պատահական երևացիկ, մեկին պատահական սպանեցիկ եւ ամբողջ խաղը փոխվում է, քաոսի համակարգը փոխվում է եւ հնարավոր է նաեւ ձեր չցանկացած ավարտ ունենա, քանի որ խաղը, եթե չգիտեք, ունի տարբեր ձևի ավարտներ, նայած ինչպես եք խաղում, եթե շատ եք սաղին սպանում, եթե քիչ եք մարդկանց սպանում, տարբեր ձևի ոնցեր լավ ու վատ վերջաբան ունի։ Այսօրվա իմ հաղորդման մեջ ես կփոխեմ մի քիչ ֆորմատը փոխել։ Եթե չգիտեք, ես առաջ ուղիղ լայվ սթրիմ էի անում, կարելի ասել ուղիղ եթերով ձեզ պատմում եմ ինչ որ մտածում եմ, մոտս փոքր ինչ որ թուղթ կար պլյուսներով եւ մինուսներով, երբեմն եւ միշտ չէր դա, բայց այս անգամ ես կփորձեմ ավելի կրճատել եւ հիմնական ինֆորմացիան ինչ որ ես ցանկանում ձեզ ասել, կլինի խաղի մասին, կլինի ավելի կարճ, կոնկրետ, ավելի ոնց ասեմ տպավորությունները, ինչպես նաեւ ձեզ ցույց տամ ինչ որ խաղից ինչ որ մի մաս, բայց սպոյլերներ չեն լինի, այսինքն խաղի հիմնական պատմությունը դուք հիմա չեք տեսնի, սա տեսնում եք խաղի մոտ 1/3-ն է հələվոր եւ ոչ մի տես հիմնական բան չեք տեսնում, որ կարող է հարամանի կարասել ձեր խաղի հաճույքը, եթե ցանկանաք հետո խաղալ, որը որ դες իհարկե խորտ կտամ անպայման սա խաղալ, եթե սիրում եք այսպիսի stealth կամ չգիտեմ հետաքրքիր պատմությամբ խաղերը steampunk design-ով, քանի որ սա շատ նման է steampunk design-ին, չգիտեմ եթե շատ եք դες խաղեր տեսել, օրինակ եթե գիտեք BioShock-ը, BioShock Infinite եւ այլն այսպիսի խաղերը, ապա այսպիսի խաղ է սա։ Ինչfor եկեք միանգամից ասնենք պլյուսների եւ մինուսների, իսկ մեր շատերն են սիրում պլյուսները, մինուսները, այսպեսի աղյուսակով ինֆորմացիա, եւ իհարկե շատերը կարող են նաեւ չհամաձայնվել ին պլյուսների մինուսների հետ, դա նորմալ է լրիվ։ Ես ինչպես ես մեկ հիմա ձեզ եմ տալի խաղի մեջի տարբեր բաներ, բայց ես միչեվ անդառնալը իմ բոլոր այս ամեն ինչի ինչ որ էկրանի վրա կտեսնեք, ես կցանկանամ մի քիչ ավելի շատ պլյուս մինուսներ ձեզ պատմեմ, հետո կվերադառնանք խաղի այս ամեն ինչի ինչ որ դուք տեսնում եք։ Այս խաղը արդեն միջևեր ճանցել է և կարող են դպավորություններ ստալ հենց այդ տեսանկյունից։ Ուրեմն, խաղի պլյուսներից եկեք խոսանք։ Խաղի մեջ ավելացնելու են new game plus-ը։ Եթե չգիտեք new game plus-ը ինչ է, ապա դա այն է, երբ որ խաղը ավարտում եք և կցանկանաք նորից անցնել խաղը, ձեր հիմնական բոլոր upgrade-ները և ամեն ինչ, ինչ որ դուք հենց հիմա ունեք, պահելով։ Դա մեծ տարբերություն է տալիս replayability-ին, որը կոչվում է նորից խաղալ խաղը, այդ հաճույքը, որ դուք ստանում եք, ինստամ դա ավելացնում է, քանի որ շատ խաղեր կան, ինչպես նաև Dead Space-ը, օրինակ, որից հետո կարող եք դուք նորից անցնել խաղը, ունենալով ձեր բոլոր զենքերը, upgrade-ները եւ այլն։ Ինստամ դա մեջ հաճույքա շատերի համար, որտեղ կարող եք մի քիչ ուրիշ ձև խաղալ, մի քիչ ինչ-որ մի ուրիշ ձև անել, տարբեր բաներ փորձել, տարբեր զենքեր փորձել եւ այլն։ Այս խաղի մեջ այն չկա հիմա, կոնկրետ հիմա չկա, բայց ես հենց այս վիդեոն սկսելուց նկատեցի, որ նորությունների մեջ հայտնվել է խաղի մասին ինչ-որ մի article եւ այնտեղ կարդացի, որ Bethesda-ն խաղի publisher-ը ասելա, որ իրանք ավելացնելու են, ինչպես նաեւ Arkane-ը, որը ստեղծել է խաղը, Arkane Studios, որ իրանք ավելացնում են new game plus mod-ը։ Դա այնպես mod է խաղի մեջ, որը ցույց է տալի, ինչպես արդեն ասացի, նորից խաղալ։ Ինձ թվում է դա շատ լավ մեծ plus-ը, քանի որ որպես հիմա դա minus-ը, եթե կոնկրետ այս խաղը հիմա ունեք եւ ավարտել եք, պետքա լրիվ նորից սկսել 0-ից, այնպես որ դա ինձ թվում է քան էլ հաճելի չի։
Գրաֆիկան PlayStation 4-ի վրա եմ ես խաղացել, ինձ համար շատ հաճելի էր։ Իհարկե, շատ երկար դիստանցիա նայելու ինքները տեսակ որ այդքան էլ լավ չի որակը, քանի որ տեսարանը շատ անգնում եւ PlayStation-ը այդքան շատ ուժեղ չի, ինչպես շատ հզոր համակարգիչ, որպես այդ ամեն ինչը ռենդեր անի, բայց ինձ թվում է վատ չի երևում եւ բավականին գեղեցիկ է։ Անցնենք նաեւ միսիաներին։ Միսիաներին հայերեն ճիշտ չի գիտեմ ո՞նց են ասում, միսիաները երևի առաջադրանքներ ենք ասեմ։ Առաջադրանքները խաղի մեջ շատ հետաքրքիր են։ Իրոք, ասենք, տարբերվում են, փոփոխվում են, տարբեր ձև կարող եք դրանք բոլորը անել, մի կոնկրետ ձև չկա, այսինքն linear չի խաղը, այնպես չի, որ ասենք Call of Duty-ն նման ասում են գնա սարա ու գնում ես դանում ես, չէ, կարող ես գնալ, կարող ես որպես ինչ-որ մի ուրիշ կենթանի գնալ այնտեղ, կարող ես ընդհանրապես նենց գնալ, որ ոչ մեկ չնկատի, կարող ես նենց գնալ, որ բոլորը նկատեն, տարբեր համակարգեր կա խաղալու, եւ հիմա ես կանցնեմ այդ համակարգին, որը կոչվում է chaos system, արդեն ինչպես արդեն ասացի խաղի սկզբում, chaos-ի այդ համակարգը, կա բարձր chaos եւ ցածր chaos։ Բարձրը, երբ որ շատ եք սպանում մարդկանց եւ ոչ միայն մարդկանց, վատերի ինչարերին, կենթայիների խաղի մեջ եւ ինչպես նաեւ սովորական մարդկանց կարող եք սպանել, եթե շատ եք խաղի մեջ սպանում, ապա այդ chaos-ի համակարգը շատ բարձանում է։ Ինչա դա նշանակում։ Եթե խաղի մեջ շատ բարձ սպանեք, կլինի մեղավորթի անմեղ, ապա խաղի վերջում ձեր մոտ կլինի ոչ այնքան լավ ավարտ, ցենց ասեմ։ Քանի որ ավելի լավ տարբերակ կա, եթե քիչ մարդ սպանեիք կամ ընդհանրապես մարդ չսպանեիք, ապա կստանաք ավելի ոնց որ լավ տարբերակ, եւ ավելի շատ մարդ սպանելով ստանում եք ավելի վատ, ոնց որ ձեր համար լինի պատիժ, որ շատ եք սպանել, թեկուզ եւ իրանք մեղավոր լինեին կամ անմեղ կապ չունի, ավելի շատ եք մարդ սպանել եւ ոնց որ ավելի վատ վերջաբան եք ունենում։ Բայց խաղը կարող եք խաղալ ինչպես կցանկանաք, այնպես որ կցանկանաք բոլորին սպանեք, կցանկանաք ոչ մեկին սպանեք, դա աբսոլյուտն է ձեր ընտրությունն է։ Բացի դրանից, որ երկուսն է կարող եք փորձել, դու կարող եք խաղալ երկու տարբեր ձևի, եւս երկու տարբեր ձև, այսինքն կարող եք սպանել, այսինքն lethal անգլերեն, եւ կարող եք քնածնել, ասենք այնպես անել, որ մարդը ուշադրությամբ լինի եւ չսպանել, այսինքն ոչ մեկին չսպանել, բայց նենց չլինի, որ իրանք ոնց որ ձեզ վնասեն եւ դուք ոչ մի բան չանեք։ Դա տարբեր ձևեր, օրինակ հիմա ինչպես ասում եք, ես օգտագործում եմ crossbow-ը, որը ասենք հետաքրքիր զենք է, եւ այնպեսի մեջը դարտեր կան, որոնք որ կրակելուց ձեզ թույլ կտան, որպեսզի ճշնամին քնի, այսինքն այն չի մեռնում, բայց նաեւ ձեզ չի խանգարում, որպեսզի գնաք առաջ խաղի մեջ եւ ոնց որ ձեր միսիան կատարեք կամ առաջադրանքը կատարեք։ Ինձ թվում է դա շատ կարեւոր է եւ ոչ բոլոր խաղերն են այն թույլ տալի։ Ինձ թվում է, ես խաղը շատ այդ առումով շատ ճիշտ է անում, որ մեզ թույլ է տալի ինչ-որ մի ընտրություն։ Բացի դրանից, բացի հենց սրա ընտրությունից, որ կարող եք խաղալ երևացող, չերևացող, կարող եք խաղալ սպանող, չսպանող, նաև կարող եք խաղալ երկու տարբեր կերպարով։ Եթե նկատեցիք, ամենասկզբում խաղից ես ցույց տվեցի երկու տարբեր մարդու երես վերևը, երբ որ ուզում էի խաղը սկսեի, ես ցույց տվեցի տղամարդու եւ կան աղջիկա երես, դամ ինչի, մի քիչ փոքր է, աղջիկա երես։ Ուրեմն կորվոն առաջի խաղի հիմնական դալասել խաղացողը, ումով դուք խաղում եք, կորվոնա, կորվո ատանո, եւ հիմա ասեք կարող եք նայել որպես իր աղջիկը խաղալ, իր աղջիկն է Էմիլինա։ Եթե կցանկանաք կարող եք ընտրել խաղի սկզբին ձեզ ընտրություն է տալի խաղալ կորվոյով թե Էմիլիով։ Ուրեմն կորվոյով եթե խաղակ խաղակ իր բոլոր սկիլերով, այսինքն իր հնարավորությունները, որ ունի կորվոն, խաղակ այն ինչ որ ինքը ուներ առաջի խաղի մեջ, Dishonored 2012 թվական։ Եթե խաղակ Էմիլիով, ուրիշ ձևի հնարավորություններ եք ստանում, տարբեր ability-ներ կան, եւ դրանք ինձ թվում է հետաքրքիր է, ավելի հետաքրքիր է, այսինքն այն մարդու համար, որ առաջի անգամ է այս խաղը փորձում, միգուցե իրան ավելի շատ հետաքրքրի այն, ինչ որ ձուս են տվել դեմոյի մեջ։ Իս դեմոյի մեջ ձուս են տվել իհարկե աղջիկա Էմիլիի հնարավորությունները։ Հենց որ չգիտեմ, կարող եք երկուսով էլ փորձել, իհարկե։ Եվս մեկ անգամ նշեմ, որ այս խաղը կարող եք մի քանի անգամ խաղալ, եւ իմաստ կա մի քանի անգամ խաղալու համար։ Մեծ ինստումը հաճույքը տարբեր ոնց որ պատմություններ լսել, քանի որ դուք որպես աղջիկ եք խաղում, դες որպես աղջիկ են դիմում եւ որպես ուրիշ մարդ, եւ տարբեր մարդիկ դες ուրիշ ձև են ռեակցիա տալի, տարբեր ոնց որ միսիաների մեջ տարբեր բաներ են դες ասում, այդ պատճառով ինստումը ավելի հետաքրքիր է խաղալ երկու անգամ խաղալ, ինչպես նաեւ կարող եք խաղալ սպանելով եւ ընդհանրապես չսպանելով։ Հենց որ ինստումը այդ առումով մենք արդեն այս հարցը լուծեցինք, քանի որ սա շատ կարեւոր է, դրա համար եմ այսքան ժամանակ ծախսել, սա բացատրելու համար։ Եկեք ասենք ավելի շատ վատ խաոսի դեպքում, ուրեմն եթե տեսնենք, այս խաղի մեջ հիմա այդպեսի զզվելի միջատներ կան։ Երբ որ շատ եք սպանում մարդկանց, այս միջատները ավելի են շատանում։ Ինչքան շատ եք սպանում մարդկանց, ավելի շատ մարդիկ են հետո ապագայում լինելու խաղի մեջ, այսինքն ավելի դժվար է ձեզ լինելու, ոնց որ ձեզ պատժում է խաղը, որ դուք վատն եք, այսինքն եւ անմեղ մարդկանց եք սպանում, ինչ որ դա հետաքրքիր համակարգ է։ Բացի դրանից պատմությունը բավականին հետաքրքիր է։ Առաջինը իհարկե շատ հետաքրքիր, շատ դուր եկավ,
բայց երկրորդն էլ է հետաքրքիր։ Մենակ մի հատ խնդիր ունեմ ես ունեմ։ Վերջաբանը, դա շատ կարևոր է, խաղի վերջը, խաղի այդ կլայմաքս, որ ասում են։ Մի քիչ դուրս չեկա, որ ճիշտն ասեմ, որպես ֆանատ եմ ասում եւ համեր ուզում եմ մի քիչ ոչ ֆանատ էլ ձեզ դիմեմ, քանի որ ասենք, քանի որ ես առաջինը տեսել եմ արդեն եւ գիտեմ ինչպես կարող է վերջանալ, եւ ճիշտ ասած առաջինի վերջումն էս եսինես ավարտ ունեցավ, այնպես բոմբ ավարտ ունեցավ, այնպես ես ինչ բոս բեթլ չեղավ վերջում, որ ինչու եսին ինչո մեկի հետ կռվում 3 ժամ չի կարող ասնեք։ Այս անգամ այդքան տենց դժվար չէր, ճիշտ ասած։ Ես մի քանի անգամ մեռա խաղի մեջ վերջին, որովհետև չէի հասկանում ինչ պետք է անել, այնտեղ պետք էր մի հատ բան օգտագործել, որ մտքովս չանցավ այդ րոպեին։ Դրա համար ես կռվում էի, զգում էի, որ ոչ մի օգուտ չկա, բայց ընդհանուր առմամբ ֆիզիկան օրինակ ինչպես ասում եք հիմա, խաղը շատ լավն է, եւ ինքը խփմեք փայտին, փայտը փշրվում է, եւ այդ տարբեր բեկորներա դուս գալիս, եւ այլն, ես ձեր բոլոր ամինչի հետքերը մնում են խաղի վրա, ինձ մտա շատ հետաքրքիր է։ Ես հա վերջի այդ խաղի վերջ վերջաբանը ինձ այդքան դուր չեկավ, ես որ ցավոք ծրտի պետքա ձեզ ասեմ իհարկե, ես պետքա ասեմ մի քիչ ազնիվ լինեմ, որովհետև ինչքան ես խաղը սիրեմ, պետքա իմանաք նաև մինուսները, ինչ որ ես եմ զգացել։ Բացի դրանից, եթե ուզում եք խաղակ համակարգչի վրա, ապա զգուշ եղեք, համակարգչի վրա օպտիմիզացումը շատ վատն է։ Ես որ ձեզ խորհուրդ կտամ խաղալ կամ PlayStation-ի կամ Xbox-ի վրա, եթե սպասեք մի քիչ, երևի ինձ թվում է կդզեն համակարգչի վրա խաղը, տեսնենք, չգիտեմ, հələ որ հիմա ահա որ վատ աշխատում օպտիմիզացումը, շատ ծավալ է, շատ ահա որ է զբաղեցնում ձեր համակարգչի RAM-ը, եւ մի խոսքով, ես այդքան լավ բաներ չեմ լսել սրա մասին համակարգչի վրա, բայց PlayStation-ի վրա նորմալ աշխատում, բացի մի քանի դեպքերից, որ PlayStation-ը սկսեց կախել։ Մի քանի անգամ freeze եղավ, դա խաղի վերջում էր, չէի հասկանում ինչի, ինչո՞ւ մի պահ անդադ freeze-ը լինում, եւ ես մի պահ ուզում էի ջնջեի խաղը լրիվ։ Հետո ասացի, լավ, եւս մեկ անգամ փորձեմ, եւ restart տվեցի PlayStation-ը, զզվեց, այնպես որ լավ է, որ չջնջեցի, ամեն ինչ չկորավ։ Այդ մի պահերը մի քիչ տհաճ էր, բայց դե ինչ արած, չգիտեմ, լինում է, պատահում է, միգուցե մենակ ինձ դեպքում ա եղել, որ այդ խաղը դից կախել է։ Այսինքն խաղում ես, խաղում ես, մեկ է հոպ կախեց խաղը PlayStation-ը, ստիպած դի անջատես միացնես։ Խաղի մեջ մի հատ պահ կա, որը շատ հետաքրքիր է։ Իսկ ռեկլամի մեջ, խաղի այս ռեկլամի գովազդի E3-ի դեմոյի մեջ ասում են, որ դուք կարող եք խաղալ խաղը եւ փոխել ապագան, այսինքն դուք հետ եք գնում ժամանակով, փոխում եք անցյալը եւ այնտեղ ինչ որ դուք անեք ապագայի վրա ազդում է։ Ես դա շատ հետաքրքիր ձեւի մտածեցի, ասում եմ, միգուցե եթե ինչ-որ բան անես, պատի վրա հետ թողես, հետ գնաս ապագա, այդ հետքը կմնա կամ ինչ-որ տես մի բան կրնի։ Ցավոք ծորտը տենց չի աշխատում։ Պարզապես դա ինչ-որ մենք հետաքրքիր ֆիշկա է, որ իրանք օգտագործում են, որ կարող եք ժամանակով հետ գնալ որտեղ որ դուք հիմա գտնվում եք եւ ինչ-որ մի բան գտնեք, ինչ-որ միսիան կատարեք խաղի մեջ, բայց ապագան կփոխվի, երբ որ դուք ամեն ինչը վերջացնեք։ Այսինքն, երբ որ միսիան վերջանում է, նոր ապագան կփոխվի ինչ-որ չափով, այսինքն մի քիչ ուրիշ ձև տեղում կհայտնվեք, ոնց որ նույն շենքում եք, բայց մի քիչ ավելի ուրիշ տեսարան է շենքում, ասենք ասեմ։ Այս որ դա մի քիչ ինձ թվում է անգլերեն ասած false advertising-ը, այսինքն մի քիչ սխալ են իրանք գովազդել այդ ամեն ինչը, որտեղ իմ կարծիքով մի քիչ դաուրի ձև է հնչում, որ ասում եք ապագան կփոխեք, դա չի նշանակում, որ պրոստը կփոխվի վերջաբանը, ընդհանրապես ասենք փոխվեց այդ պատմությունը, ասենք ասեմ, մի քիչ փոխվեց, շատ չնչին։ Ինչ որ չգիտեմ, ինձ թվում է այդ իրանք մի քիչ ավելի շատ ավելացնային այդ ժամանակով հետ գնալու պահը, ավելի հավես կլիներ, ինձ որ ինձ թվում է դրա մեջ մեծ պոտենցիալ կա։ Երբեմն պահկվել է այս խաղի մեջ շատ դժվար է, եւ պետքա շատ զգուշ խաղալ, այնց որ դա ոնց որ մինուս չի, բայց պետքա զգուշացնեմ ձեզ, որտեղ սա սովորական խաղ չի, որ ասենք ձեզ կարակեցին ու վсё, հա, միանգամից ոնց որ կարող եք ոնց որ ընդդիմադրել իրաց։ Դեռ այս խաղի մեջ շատ հեշտ է մեռնել, դաժե եթե խաղակ իզիով, ասեմ ձեզ, որ ես խաղում եմ իզիով, ինչ ասեմ, ես սիրում եմ հեշտ խաղալ, բայց ես փորձեցի խաղալ միդիումով, չկարողացա, որտեղ շատ դժվար է խաղի սկզբում, երբ որ ոչ մի ապգրեյդ չունեք, ոչ մի լավ զենքեր չունեք, մնացածին սպանել, այնպես որ ինձ թվում է դաժե նույնիսկ իզիով խաղալը պետքա մտածել եւ նես չի պետքա վրազել, վազել դեպի խաղի երբ որտեղ որ ուզում ես որ դու գնաս, պետքա մի քիչ ավելի խելացի լինել այդ առումով, մտածել ոնց կարելիա շրջանցել ձեր խոչընդոտները։ Եվս մեկ կարևոր բան է պետք նշել խաղի մասին։ Ինչքան եք դուք ման գալիս, ինչքան եք տարբեր տեղեր մտնում, տարբեր շենքեր մտնում, տարբեր գրքեր գտնում, թերթեր գտնում, ինչ-որ պատմություններ եւ գաղտնիքներ գտնում։ Եթե դա չգտնեք, եթե ոչ մի բան չանեք այդ առումով, մենակ անեք այն, ինչ որ խաղն ադեսնից ուզում, հնարավոր է ահագին բան բաց թողնեք խաղի մեջ։ Եվ ես դա նկատել եմ, որ շատ YouTuber-ների let's play-ները նայեք եւ walkthrough-ները նայեք եւ այլն, միգուցե շատերի մեջ բաց թողնեն, եւ այդ մարտիկ հնարավոր է բաց թողնեն ահագին ինֆորմացիա խաղից։ Օրինակ ես ահագին բան գցել եմ խաղի վերջում, որ պարզվելա, որ վայ, այստեղ sense դուր կա, կամ sense ինչ-որ այդ պատմություն կա, կամ այդ ինչ-որ կերպար կա փակված, եւ ես դա չարեցի, կամ այնտեղ ինչ-որ մեկին ես զայրացրեցի, այդ մարտը ճղանացավ սպան այդ մի կերպարին։ Ես եթե իրան փրկեի, ապա ինչ-որ պատմությունից մի կտոր կստանայի։
Դա շատ կարևոր է, որ մտածում եք, եթե խորանում եք խաղի պատմության մեջ, հնարավոր է ձեզ քիչ լինի պատմությունը, ինչ որ ձեզ տալիս է խաղը։ Եվ ես խաղացել եմ մոտ 11 ժամ, եւ խաղացել եմ շատ զգուշ, համարյա թե բոլոր շենքերը մտնելով, բոլոր դռները բացելով, բոլոր գալիսին դարակները փորելով եւ այլն։ Հնարավոր է շատ let's play-ներ անողներ բաց թողեն սա, եւ շատ կարևոր է, եթե դուք ցանկանում եք այս խաղի let's play անեք, զգուշ եղեք, որտեղ շատ բան կարող եք բաց թողել, եթե պարզապես չմտնել տարբեր տեղեր, տարբեր շենքեր, տարբեր դռներ բացել եւ այլն։ Այս խաղը սովորական պատմություն չի, որ պետքա Call of Duty-ի-պես գնալ անել ինչ որ ուզում են։ Այս խաղի մեջ շատ մեծ դեր ունի տարբեր բաներ սխմել, տարբեր տեղեր մանգալ, տարբեր բաներ ջարդել, փշրել եւ տեսնել ինչ է այս խաղը իր մեջ թաքցնում։ Խաղի մեջ կան safe-եր, որոնք կարող են բացել հատուկ safe կոդերը։ Նշեմ, որ safe կոդերը բոլորը նույնը չեն, ինչ որ հատուկ random թվեր են հավաքվում այդ 3 նիշ թվերը, որոնք որ նես չի, որ Google-ում կամ YouTube-ում գրեք ոնց բացեք safe կոդը եւ ձեզ ասեն այդ թիվը դուք գրեք բացվի։ Խաղի developer-ները այնպես են մտածել կամ ստեղծողները, որ ձեզ ստիպում են մանգա այդ կոդը գտնել։ Եվ ոչ միայն պետքա մանգալ թղթերի մեջ, որոնք որ պատահական դրած են խաղի մեջ, նաեւ կարողա ձայնագրությունների կամ խոսակցությունների մեջ լինին, պետքա լսել խաղը, այսինքն միգուցե շատային մի քիչ դժվար է թվա այս խաղը, որտեղ պետքա լսել եւ հասկանալ եւ ոչ մի կարեւոր բան բաց չթողնել, քանի որ դա մեծ դեր ունի, ասենք կարող է ինչ-որ մի հատ խաղում եք եւ ինչ-որ մեկի խոսակցություն եք լսում, երկու այնտեղ պահապան մարդիկ են կանգնած դրան մոտ, խոսում են, կարող է մի 20 րոպե չխոսան, բայց դու մի րոպե հետո խոսան, եւ նույնիսկ այդ 1 րոպե խոսակցությունը կարող է ձեզ համար ինչ-որ մի կարեւոր ինֆորմացիա լինի, որ ահա, ուրեմն ես ինչ-որ ուզում եմ անեմ, կարելի ավելի հեշտ ձևով անել կամ ավելի ճիշտ ձևով անել։ Դա շատ թխկիր է իհարկե, եւ նաեւ մի քիչ դժվար է ասել, ասենք ինչքան պետք է սպասել այդ ամեն ինչին, որ տեսնել։ Իմ դեպքում ես որ խաղում եի, մոտավորապես 1 կամ 2 րոպե կարող եք սպասել եւ ոչ մեկին չսպանել, բոլորին շրջանցել եւ ահագին շատ ինֆորմացիա լսել եւ հավաքել, որպես ձեզ օգուտ, որպես օգտագործել եւ օրինակ կատարել միսիան ավելի հետաքրքիր ձևով կամ կրեատիվ ձևով։ Ինչպես արդեն ասացի, խաղացել եմ 11 ժամ եւ սա խաղացել եմ աղջկա կերպարով, եւս մեկ անգամ խաղամ տղամարդու կերպարով, քանի որ ցանկանամ պատմությունը տեսնել տղամարդու կողմից, ասենք ասեմ, որտեղ դիալոգը իհարկե ուրիշ կլինի։ Նշեմ նաեւ, որ 11 ժամ որ խաղացել անցել եմ, դա իր մեջ չի ներառում բոլոր հնարավորությունները, որ ես անցել եմ խաղի մեջ, քանի որ տարբեր ձևի ability-ներ ունեք, տարբեր ձևի պերկեր ունեք խաղի մեջ, եւ դրանք ավելի մի քիչ դժվար է ասել իհարկե դա հայերենով, բայց այդ ամեն ինչը ես չեմ փորձել հենց որ։ Այսինքն ես խաղում էի, որպեսի պատմություն անցնեմ, խաղում էի, որպեսի տարբեր տեղեր գտեմ քարտեզի մեջ, հետո քիչ տեղեր գտնեմ, բայց ցավոք սրտի այնպես չի ստացվել, որ ես բոլորը unlock անեմ, ամեն ինչ չի, որ ես unlock եմ անել, եւ ստիփած նորից պետք է խաղամ, որ մնացած փոքր բաց թողած իմ բաները նորից բացեմ եւ կարողանամ դրանք օգտագործեմ, ես որ ինձ թվում է, այս խաղը շատ իր մեջ քանակ ունի, ասես ասեմ, մի խաղի մեջ շատ բան կա, որպեսի երկար ժամանակ խաղ կամ դանդաղ խաղ, հաճույքով խաղ եւ այլն։ Երբ որ ես խաղը վերջացրեցի, իմ մոտ այսպիսի տպավորություն էր, որ ես եւս մեկ անգամ եմ ուզում խաղամ այս խաղը, եւ դա իհարկե միանգամից հիշացրեց ինձ New Game Plus մոդը, որ ցավոք սրտի չկա կոնկրետ այս պահին, բայց հնարավոր ապագայում լինի, Bethesda-ն ասել է, որ դեկտեմբերին կլինի, եւ դա ոչ բոլոր խաղերի հետ այդպես, ասենք ես շատ խաղեր եմ խաղացել կյանքումս, որ խաղացել վերջացրել եմ, դրել եմ մի կողմ եւ չեմ էլ ուզում շարունակեմ կամ ես չի որ ցանկություն կա նորից անցնելու, եւ շատ քիչ խաղեր կան, որոնք որ ցանկություն են առաջացնում ինձ մոտ եւս մեկ անգամ փորձել խաղալ, ինչպես նաեւ տարբեր ձև խաղալ, այսինքն նույն ձև չեք խաղում, Call of Duty-ի չի, որ կոնկրետ սպանում եք սրան, ասում եք առաջ, չէ, եթե կարաք սպանեք, կարաք սպանեք, կարաք կողքով անցնեք, կարող կռվեք իրancs հետ եւ այլն։ Ինչը կապված է երաժշտության համար, շատ գեղեցիկ երաժշտություն ունի, շատ լավ soundtrack ունի, ընդհանրապես գրաֆիկան, ինչպես ասում եք, շատ լավ է երևում PlayStation-ի վրա, ճիշտ է, 30 կադր վարկյանով է եւ դա շատ վատ է, որովհետեւ ես շատ եմ տեսել խաղեր արդեն 60 կադր վարկյանով եւ դա մեծ տարբերություն է իհարկե տալիս, շատերը չեն հասկանում դա կամ չեն զգում միգուցե, ես միանգամից զգում եմ 30 կադր վարկյանը եւ 60-ը, իհարկե կցանկանայի տեսնել 60 կադր վարկյան, բայց որ ճիշտ ասեմ, կոնկրետ այս խաղի մեջ ինձ այդքան չխանգարեց 30 կադր վարկյանը, ինձ շատ լավ են արել այդ առումով, որովհետեւ կան 30 կադր վարկյանց խաղեր, օրինակ GTA 5-ը շատ վատ է իմ աչքին երևում։ Չգիտեմ ինչի, կարող է միգուցե ձեր աչքին նորմալ երևա, բայց իմ աչքին այդքան լավ չերևաց, քանի որ չգիտեմ, իհարկե GTA 5-ը երրորդ դեմքից է, առաջին դեմքից չի, եւ դա ավելի վատ է, քանի որ երրորդ դեմքից, երբ որ դուք թեքում եք կամերան, ավելի շատ բան է թեքվում եւ motion blur-ը շատ ավելի ուժեղ է, երբ որ թեքում եք ամբողջ կամերան, տարբեր ոնց որ տարածներ են թեքվում։ Իսկ այստեղ, քանի որ առաջին դեմքից է երևում, դուք ոնց որ մարդու աչքերով եք նայում խաղը, այդքան շատ բան չի երևում քարտեզի վրա։ Հենց որ չգիտեմ, միգուցե դա տարբերություն տա, երբ որ 60-ը եւ 30-ը համատեինք, բայց որ ճիշտ ասեմ, ես խնդիր չեմ տեսնում motion sickness-ի համար կամ ասենք մարդիկ կան, ովքեր որ էպիլեպսիայով հիվանդ են եւ հնարավոր է ամեն մի լույսերը շատ վատ ազդի իր վրա,
այս խաղի մեջ ոչ մի տեսբան չի եղել, շատ լավ ամեն ինչը ցույց տալիս խաղը, ոչ մի լույսեր չեն թարթում ձեր աչքերի վրա եւ այլն, այսօր նորմալ է ինձ թվում այս խաղը, ինձ թվում է ձեզ դուր գա այդ առումով։ Եկեք վերադառնանք միանգամից հիմա խաղի սկզբին եւ ես ձեզ պատմեմ մի քիչ մենյուն։ PlayStation-ի ձախ ձեռքի վերևի կնոպկային փորձախմած եք վաղոն, կարող եք ընտրել ձեր զենքը, ինչպես տեսակ էկրանի վրա։ Եթե սխմեք PlayStation 4-ի joystick-ի touchpad-ի վրա, ապա միանգամտնեք խաղի մեջի մենյուն, այսինքն երկու ձևի մենյու կա։ Առաջին էջում կտեսնեք, որ խաղի հենց առաջադրանքն է, objectives, այսինքն հիմնական ինչ որ ձեզ պետք է անել, եւ optional, որոնք որ կարող եք անել, կարող եք չանել, եթե ուզում եք։ Իրանք հիմնականում խորհուրդ են տրվում անել, եւ ես ես խորհուրդ կտամ անել, քանի որ համ ավելորդ պատմություն կտեսնեք, համ էլ ձեզ պետք կգա հետո ապագայում, ասենք եթե ինչ որ մի upgrade-ներ եք ուզում անեք ձեր զենքի համար։ Mission Cruise Edge-ը շատ կարևոր է, քանի որ այստեղ դուք կտեսնեք այն, ինչ որ ես ձեզ ասում եի, որ կարող եք ուրիշներից լսեք եւ հավելյալ եւս մեկ ինֆորմացիա կարող եք ունենալ, որպեսզի օգտագործեք ընդդեմ խաղի ոնց որ ճշնամիներին եւ իրանց հեշտ ավելի հաղթահարեք կամ ավելի կրեատիվ հաղթահարեք։ Երկրորդ էջում վերևից մենք կտեսնենք powers-ը, այսինքն այն հնարավորությունները, որ կարող եք օգտագործել կոնկրետ այս մի խաղացողով։ Հիշեցնեմ, ձեզ երկու խաղացող ունենք, մենք աղջիկ եւ տղա, եւ երկուսն են տարբեր ձևի։ Կան նման իհարկե power-ներ, բայց հիմնականում տարբեր ձևի power-ներ կան, որ մեկը ունի եւ մյուսը չունի։ Եվ այստեղ կարող եք այն միացնել, upgrade անել եւ իհարկե ձեզ դրա համար պետք է հատուկ runes, որոնք կարող եք գտնել, երբ որ դուք ման եք գալի խաղի մեջ, եւ ամբողջովին չի որ կոնկրետ ձեր առաջադրանքն եք անում, այլ պարզապես ման եք գալի խաղի մեջ եւ տարբեր տեղեր մտնում եւ հնարավոր է տարբեր ձեւի ռուներ գտնում, որպեսզի կարողանաք դրանք միացնել։ Երրորդ էջում մենք ունենք bone charms եւ սրանք ավելի շատ perk են որպես աշխատում, այսինքն միացնում եք եւ դնում եք այն աշխատում ամիշտ։ Կարող եք փոխել, կարող եք ավելի լավը գտնել, սրանք եւս պետք է գտնել եւ ման գալ ավելի լավերի համար, եւ սրանք հիմնականում փոքրիկ տարբերություններ են տալի խաղի մեջ, այսինքն օրինակ եթե դուք հետ կրվում են ավելի շատ շանսը, որ դուք կհաղթեք, կամ ավելի շատ շանս, որ դուք ընկնեք եւ ավելի քիչ ձեզ վնաս կա, կամ ասենք փոքրիկ տարբեր փոփոխություններ խաղի մեջ, եթե ցանկանաք միացնեք, ցանկանաք անջատեք, օրինակ կարող եք ընտրել ավելի ուժեղա ձեր թուրը եւ դրա հետ մեկտեղ ավելի քիչ եք դուք ճշնամիներ տեսնում կամ ավելի բարձր են ձեր ոտքի ձայները եւ այլն, այսինքն միշտ կան այսպիսի հետաքրքիր տարբեր ֆունկցիաներ, որոնք կարող եք միացնել եւ անջատել ցանկացած ժամանակ։ Բարձր ընդհանրապես պետք է իրանք գտնել և դնել ձեր այդ bone charms menu-ի մեջ։ Հետո մենք ունենք lore and maps, դա պարզապես պատմությունն է խաղի, և travel log, սա ինչ որ գրում է հենց մեր հերոսուհին կամ հերոսը, ինչա գրում խաղի մասին, ասենք սրանը տեսես, հրայտա խոսացել եւ այլն, եթե ցանկանաք, ոնց որ ձեր համար եւս մեկ փոքրիկ պատմություն տեսնեք։ Չգիտեմ, միգուցե ֆանատային հետաքրքիր լինի, բայց ինձ համար ես հետ հետաքրքիր չի եղել, այնտեղ չի ասած, չեմ մտել, չեմ նայել, բայց գիտեմ, որ ասենք travel log դա է նշանակում եւ իհարկանում դա պետք է լինի ժուրնալի մեջ, պետք է ավելացնի իր ոնց որ պատմությունը եւ գլխավոր հերոսի կարծիքը տարբեր իրադարձությունների նկատմամբ, որը տեղի ունենում խաղի մեջ։ Շատ շնորհակալություն ու չվերջ նայելու համար, գիտեմ 22-23 րոպեից համար ավել է տևում իմ այս ձայնագրությունը եւ ես փորձեցի իչքան հնարավոր է կարճ անել այս հաղորդումը, որովհետեւ չեմ ուզում որ շատ երկար լինի, ինձ թվում է շատ երկար վիդեոներ մարդիկ չեն նայի, այնպես որ կթողեմ ձեզ մի փոքրիկ բոնուս վիդեոյով սրանից հետո եւ հուսով եմ ձեզ դուր գա եւ կհանդիպենք մոտ ապագայում։ Who would build something like this and why? Someone's activated one of the mechanisms in my house. Janosch. Welcome, visitor. My home is always open. It's one of my great curiosities, seeing how the common mind navigates these shifting rooms. I'm Kirin Jindosh, but you must know that. Before you stands an invention that will endure beyond my time. The Jindosh Clockwork Soldier. Marvel at the clockwork soldier's hardened metallic skeleton and razor-sharp blades. My greatest creation. I invite you to continue, stranger. Just come up the stairs. Meet with me face-to-face in the upper hall. Reintroducing graphite. Idling. Commence lens refocus. That's it. You're almost there. Come into the gallery so I can see you. When this plays, check central rotor. Now I think I understand. There you are, magnificent. Now that I see you, I've worked out who you are.
Not a hired cutthroat. Your clothes are too fine. An aristocratic thrill seeker? That's closer. You've trained with weapons formally, but you're not a salon fencer. There's a bit of back alley in your movements. All that, and you have your father's eyes, your imperial majesty. Welcome, Lady Emily Caldwin. Impressive, Jindosh. Then you must also know why I'm here. I'd assume my involvement with the Duke brought you to my door. Or maybe you're after washed-up Anton Sokolov, comfortably residing in the assessment chamber. Either way, come find me and take whatever it is you seek. But if you fall, I'll have your body carried to my lab for dissection and study. Until either comes to pass, your secret is safe with me. I'll see you soon, Jindosh. Until then. Clockwork soldiers, there's an interloper in my home. Test playback indicates that the machine is waking up. Playback indicates criminal profile. Unauthorized presence. Entering combat state. Playback for unambiguous enemy. Thank you.